Ողջույն, ինչպես ամեն 5-7-ի, այնպես էլ այսօր ասում եմ եւս մեկ անգամ ողջույն մեր ջերմ տաղավարից, եթերում շոու բիսն է։ Այնպես որ հարմար տեղավորվեք հեռուստաէկրանների առջև եւ հետեւեք մեր պատրաստած նորություններին։ Բարի երեկո, հարգելի ստատողներ, ճիշտ է ասում Արևիկը, մենք քրքին եթերում ենք եւ այսօր էլ ձեզ համար պատրաստել ենք մի շատ հետաքրքիր անձնավորության հետ զրույց, որը ես երևի թե ներկայացնեմ սենց մեր հայկական շոու բիզնեսի բարի Ուայթը։ Ու ես կլինեմ ճիշտ, եթե հիմա մի քիչ համբերեք, մենք փորձենք դիտել նրա մասին մի փոքրիկ ինֆորմացիա, որից հետո վերադառնանք եւ դուք ինքներդ մեզ հետ միասին կհամոզվեք, որ դա այդպես է։ Գնացինք։ Արա Մարտիրոսյան, այս մարդու մասին պետք է խոսել շատ զգուշ եւ հաշվի առնել յուրաքանչյուր բառը։ Ոչ նրա համար, որ դժվար անձնավորություն է, այլ նրա համար, որ նա շատ հավաքված է եւ հավասարակշռված։ Արա Մարտիրոսյան, ահա որ չի սիրում, որ իրեն անվանում են Արայիկ, չի ընդունում ֆալշ երկող մարդկանց, ունենալով շատ յուրահատուկ ձայն, չի շտապում լիովին այն օգտագործել, ասելով որ ես դեռ ասելիք շատ ունեմ։ Սպասենք, հույսով ենք, որ մեկ օր Արային կտեսնենք շատ մեծ բեմերում մեծ աստղերի հետ միասին։ Շատ է սիրում իր ընտանիքը, նվիրված է իր գործին հոգով եւ ամբողջ մարմնով։ Իրեն առանց երկի չի պատկերացնում, բայց ինչպես ինքն է ասում, ես դեռ լիքը անելիք ունեմ։ Հիմա աշխատում է նոր ձայների վրա, պատրաստվում է նկարել նոր կրկին դաժան տեսահոլովակ։ Կյանքի կարկախոսը տղամարդը պիտի տղամարդ մնա։ Վերադարձանք տաղավար եւ ինչպես խոստացել էինք, բոլոր հետաքրքիր եւ հետաքրքրասեր մարդկանց համար այսօր ունենք շատ հետաքրքիր մի անձնավորություն՝ հյուր։ Ճանաչված է, ունի շատ գեղեցիկ ձայն, ունի գեղեցիկ երգեր եւ շատ լավ կատարում, չէ՞ Արսեն։ Դիմորանում ես ասես նաեւ բոյով է եւ գեղեցիկ ինքը իրենով, էլի դա թե։ Այո, Արա Մարտիրոսյանն է այսօր մեր հյուրը։ Արա Մարտիրոսյան, ողջույն, Արա Մարտիրոսյան։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Երևանում չես ստեղ, պաստորը։ Ողջույն։ Այստեղ եմ, արդեն այստեղ։ Նկատել ես Արսեն, որ այստեղ է։ Հա, ահագին լասս գուշ գայ։ Ինչպես ես, Արա։ Լավ ջան, լավ, լավ, պոդքասթը ամեն ինչ լավ է, ամեն ինչ ընթանում է իր հունով։ Ամենալավը, որ տես այսօր այստեղ եմ գտնվում, ամենալավ պահերից մեկն է, որ տեսնում եմ քեզ, չեմ կարող նույնը ասել Արսենի մասին։ Շնորհակալություն։ Եթե լավ եմ տեսնելու համար էլ իմաստը դրավի չէ։ Դե գժվելու մասին է ասում, հա։ Հյուրասիրությունից խոսենք, շարունակենք թեման։ Հյուրասեր մարդ ես։ Կարծում եմ, որ ինքս հյուրասիրեմ, ինչի, որովհետև շատ հաճախ եմ հյուրեր ունենում տանը, շատ հաճախ եմ սիրում եմ ունենալ հյուրեր տանը։ Սիրում եմ այդ խորովածի ամբողջ պրոցեսը, անելու, պատրաստելու ինքս։ Ինչելուց ասում են, որ Արան բավականին լավ պատրաստում է բարբեկյու։ Արևիկ ջան, ես քեզ հրավիրում եմ մեր տուն խորոված ուտելու, եթե ուզում ես, կարաս Արսենին էլ բերես։ Եթե չկարողանամ, կամ իմ փայը իմ հետդ կվերցնեմ։ Կվերցնեմ ապսեյով։ Ահա, դու գող անես։ Իսկ ես սովորել եմ անգլերեն։ Հա, հա, դու գող անես։ Ո՞նքեր են լինում հյուրերը Արա Մարտիրոսյանի։ Տարբեր։ Տարբեր։ Ճանաչված մարդկանցից լինում են։ Ճանաչված մարդկանցից լինում են իմ ընկերներ, երբ գալիս են Հայաստանից, մեծ մասամբ։ Տարբեր։ Չեմ ուզում հիմա անուններով թվել։ Շատ-շատ են եղել իմ տանը, շատ-շատ են եղել իմ հյուրերը, որ ինձ համար դա պատիվ է։ Արսենը եղել է։ Որ Արսենը։ Մեր Արսենը։ Ձեր Արսենը, չէ, ձեր Արսենը չի եղել, ինչի, որովհետև Արսենը միշտ երբ զանգել եմ, ինքը զբաղված ա։ Ինքը գիտես ինչու, էլի։ Չի, ինքն էլ չգիտի ինչի այն։ Արա ջան, ասեմ, ես էլ երբ զանգում եմ, Արսենը զբաղված ա։ Ինչ հարց արա ջան, ի՞նչ անում Արսենը, որ ինքը մի բան։ Ես էլ չգիտեմ։ Ուրեմն այսօր մեր հյուրն է Արա Մարտիրոսյանը, հիմա ի՞նչ մի երիտասարդ, երկի։ Օ, երիտասարդ։ Երիտասարդը շատ, եթե ես երիտասարդ եմ Արսեն ջան, ուրեմն դու բան, Ice Age-ից ես։ Այո, լավ, ինչը։ Ես ուրիշ բան եմ ուզում հարցնել։ Փորձի։ Արա ջան, սկսել ես երգել ըստ քեզ իսկական արդեն երգիչ համարել որ տարիքից։ Գիտես, հետաքրքիր հարց է, իսկական երգիչ համարել, այսինքն որ կարող եմ ասել, որ ես արդեն կայացել եմ որպես երգիչ ու ինքս ինձ համարել եմ երգիչ, միջև այսօր շատ անգամ երբ առավոտյան արթնանում եմ, այդ հարցը ես ինձ տալիս եմ,
ես երկիչ եմ, թե ստադիայի մեջ եմ, թե հենց զարգացման աստիճանների մեջ եմ անցնում, չեմ կարող ասել, որ ես այսօր կայացած երկիչ եմ, որովհետև միջև այսօր ու կարծում եմ այդպես էլ կշարունակվի։ Ես չեմ վախենում եմ այդ հարցը տամ, ճիշտ կլինի թե չէ, բայց ասեմ, փորձի դու փորձ, չէ, բարիով է հարցը, կապ չունի բարիով թե չարը, այսօր չէ ինչ որ մի քիչ կորել էր Արա Մարտիրոսյանը, ճիշտ էր պատճառը, եւ ասելիք չուներ Արա Մարտիրոսյանը, տալու նոր բան չուներ, հա, այսինքն այն որ մենք տեսել ենք Իրան լողափին զբոսնելուց այդ վախտ իրան մոտ, որ լողափին Մանհեթեն Բիչ օրինակ, բայական չէ օրինակ, հասկացա, այն վախտ իրան մոտ այդ լիցքավորման process-ներ գնում, ես հասկացա, հասեմ քեզ, երբ որ զանգում ենք ասում ես զբաղված եմ, դու հետևում ես, հա, չէ կարող է այդ պահին լինի, բայց հեռախոս չեմ վերցնում, չէ իհարկե դակատակ էր, հարգալից ցողուններ, ես ուրիշ բան եի ուզում նշել, իսկ այն պահին, երբ որ դուրս ես գալի բեմ, միշտ էդ այդ հետաքրքիր եղել մոդելը, առաջի 3 րոպեն դժվար պահա դա, առաջի 3 րոպեն սարսափելի է, մենք հա ուզում ենք այդ բացահայտենք մեր հյուրերի մոտ, էլի ծորաբար երկիչների մոտ այդ պահը, ու ամեն մեկ իր ձևով է բացատրում, դիտակիր կսեզ, ասեմ, գիտես, սենց ասեմ, կապ չունի քանի հոգի մարդ է դուրս նստած, փաստ է հենց, էլի ինքը փաստ է, ինչու, որովհետև ամեն անգամ այդ դրփոց է, սրտի է դրոփյոնը, հա, այսպես ասենք, եթե պակասում է, դա նշանակում է դու շատ ինքնավստահ ես, եթե դու շատ ինքնավստահ ես, ուրեմն դու սովորելու բան էլ չունես, իսկ եթե դու սովորելու բան չունես, էլ ուրեմն դու բան չգիտես, իսկ եթե դու բան չգիտես, այսինքն դու բանի պետք չես, դա ասես, այդ իմ կարծիքն է, շատ սուբյեկտիվ կարծիք է, բայց ամեն անգամ այդ ինչի, որովհետև դու չգիտես այն անձանց, ովքեր նստած են դահլիճում, դու չգիտես այդ մարդկանց հոգեկան վիճակը, չգիտես իրենք ինչ են ուզում, ու արդյոք քո երկածը կբավարարի նրանց հոգուն, արդյոք պետքա որ նրանք լսեն դա, արդյոք դու կարողանաս ճիշտ մատուցել դա, ու այդ ամենը ասես որ միտեղ հավաքվում է, դառնում է մի խնդիր, ասես զգացմունք կա, որը կընդունեն թե չէ, հա, կընդունեն թե չէ, կսիրեն թե չէ, որտեւ ի վերջո ամեն ինչը ինչ որ անում ես քո ունկնդրի համար,